Այս ցեղասպանության 100-րդ հերոր տարելիցին ընդառաջ Հոյդա Հայաստանի երիտասարդական միությունը հրավիրում է մասնակցելու ամենամյա ջահերով երթին։ Երթը կմեկնարկի Հանրապետության հրապարակից ապրիլի 23-ին ժամը 19:15-ին։ Միացիր ջահերով երթին, ցույց տուր աշխարհին, որ դեմ ես ուրացմանը եւ չես համակերպվելու։ Եղիր պահանջատեր, տար քո պայքարի ջահը դեպի ծիծեռնակաբերդ։ Մենք ունենք մեկ հայրենիք, մեկ դատ և մեկ ճանապարհ։ Պայքար!